Ինատվեստան շետարեպիտ մոգալակ է պիս դիդնածիլս էլեկտրո էներգիասը դա բուն է պրիվայրս է գազրդիլի կադա սախադեպի մովիդատ։ Մոսախլեովա ամբոպսրոմ ռոգործ տենս իսե գաս իգի վերահոտենով ի Մոմատ է բուլի պասեպի, գամուածխադես դա, ռոգործ գամուածխադես, իսե մողումիցա խանքց։ Մամում դա գազտիլի է։ Նասուկ ամշիր է, կամաս։ Բեոր ամես ծուկ ամշիր է մարար, ավքնա, ավա։ Հանազիտ մետ իրում ովիդի եսամ Մոգալակեպի ամբով են ռոմ գազրդիլի տարիպևիս գադաղտաս մոսախլոյովա վեղարշեց լեպս ռածքոյղ անաշի շեկմնիլ սոցիալ ուրպոնս ու պրոդա ամծիմև սամիտոմիսինի սախեմցիպոս մխրիտան կոմունալուրի գադասախադեպիս Վինց պենսիոների ծարարի, ջեր պենսիոների ծարարի դա, իմա սամխելա թանխելի ալց, իմա թարունդո դա ուպսի դիրեմ, իստ խալքի չոտոնի առանի։ Դու այդ դու կելա պերսը մատ է բատա խալք մարակնած, պերսի եսը մողում Պրեմիեր մինիստրիս ինիցիատիվից սոցիալուրատ դավուծուելի ոջախեպիստույս էլեկտրո էներգիի սադացգլիս գադասախադիս սուպսիդիր է բագան խործի էլ դեպա, թավրովիս ադմինիստրացիիս ծնովիտ շեսաբամիսի դատգենի լեպամ թավրովամ ու